Ողջույն սիրելի քույր եղբայրներ։ Սիրելիներ, այսօր խոսակ նորից մի հարցի շուրջ։ Նորից մի հարցի շուրջ ամենքի շինության համար։ Ամեն հարցերն էլ կարևոր են։ Կարևոր են մեզի շտկելու, մեզի ուղղելու, ասուկանքը ճիշտ կատարելու համար։ Դրա համար ես ուզում եմ, որ բոլորս էլ իմանանք, բոլորս էլ հասկանանք այն ինչ որ գրված է Աստվածաշնչի մեջ։ Եկեք ամեն բանից առաջ աղոթ կանենք, խնդրենք Տիրոջ ներկայությունը եւ հետո կխոսենք հարցի շուրջը։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք այս պահի համար։ Քո ներկայություն ենք խնդրում ամենակարող Հայր։ Քո ներկայությունը Սուրբ Հոգիի զորությունը, իմաստության հոգին ենք ուզում, որ ամեն մարդ ունենա իր մեջ իմ Տեր։ Եվ այդ իմաստության հոգիով շարժվենք, առաջնորդվենք ամենակարող իմ Տեր, եւ ոչ թե մեր մարդկային ունայն մտքերով, այլ քո հոգիով, իմաստության զորության եւ գիտության հոգիով ամենակարող իմ Տեր, որպեսզի այս խավար աշխարհի մեջ կարողանա այդ հոգին, իմաստության հոգին լույս տա մեր առաջ ամենակարող Հայր, եւ անենք այն ինչ որ դու ես ցանկանում, եւ այնպես չլինի, որ մեր կամքով, մեր մարդկային հասկացողությունով վարվենք եւ քեզանից իմ Տեր արհամարվենք։ Իմ Հայր, մենք խոնարհում ենք քո առաջ, դու ես ճշմարիտ Աստվածը, եւ ամեն բանի մեջ միայն թող քո անունը փառավորվի։ Ամեն։ Ամեն։ Ես կարծում եմ հարցը սիրելիներ։ Բարև եղբայր ջան, որ խնդրեմ, կմեկնես այս խոսքերը։ Առաջի Տիմոթեոս 5:22 խոսքը։ Ձերքդ շուտով որևէ մեկի վրա մի դիր եւ ուրիշների մեղքերին մասնակից մի եղիր։ Քեզ մաքուր պահիր։ Կարդանք առաջի Տիմոթեոս 5:22 խոսքը։ Ձերքդ շուտով մի դիր մեկի վրա եւ ուրիշների մեղքերին մասնակից մի լինի, քո անձը սուրբ պահիր։ Ձերքդ շուտով մի ուրիշի, մեկի, որևէ մեկի վրա մի դիր ու ուրիշների մեղքերին մասնակից մի եղիր։ Հիմի սա ոնց ենք հասկանում, սիրելիներ, ձերքդ մեկի վրա մի դիր, հիմի ես որ ձերքով կպա կամ ձերքս դրեցի մեկի վրա, իր մեղքերին պետք է մասնակից ըլնեմ կամ հաղորդ ըլնեմ։ Տեսեք, եթե ֆիզիկապես ոնց գրված է, տենց հասկանանք, կարծես թե չի դա համապատասխանում, դա իրականության հետ չի համապատասխանում, որտեղ մեզանից շատ շատերը իրաց ձեռքը դրել են մեկը մյուսի վրա ուսերին, բայց մեղքերին հաղորդակից չեն եղել։ Մի ուրիշ տեղ ասում է՝ մի բարևիր, որ հաղորդ չլնես իր մեղքերին։ Նորից այս ձեռքի բարևի մասին չի։ Աստվածաշունչը ասում, հոգևորը ասում։ Եկեք Տիրոջ օգնությամբ մեկնենք հոգևոր այս խոսքերը, տեսնենք ինչ է ուզում, ինչ է ասում Տերը։ Սա գիրը ասեց, մարմինն ասեց, ձեռքդ ուրիշի վրա մի դիր, որ մեղքերին հաղորդ չլնես, մասնակից չլնես։ Սա գիրն ասեց, հələ տեսնենք հոգին ինչ է ասում, սիրելիներ։ Որտեւ այս գրի տակ հոգին է թաքնված Տիրոջ։ Քողը այս գրի պետք է վերցնենք, որ հոգին մենք տեսնենք։ Տեսեք, գնանք ծննդոց գլուխ Ադամի Եվայից սկսենք սիրելիներ, որովհետև 3 գլուխ 22 խոսքը։ Եվ Եհովա Աստված ասաց. ահա Ադամը եղավ իբրև մեզանից մեկը, որ բարին եւ չարը գիտենա։ Եվ հիմա մի գուցե իր ձեռքը մեկնե եւ կենաց ծառիսն էլ ուտե։ Եվ հավիտյան ապրի։ Մի գուցե ձեռքը մեկնի եւ կենաց ծառիսն էլ ուտի։ Տեսեք, քանի որ Ադամը չհնազանդվեց Աստծո խոսքին, այն ժամանակ չհնազանդվելու դեպքում, եթե մենք այսօր Աստծո խոսքին չենք հնազանդվում, Աստված արգելում է մեզ, որ կյանքի ծառիսն էլ ուտենք ու հավիտյան ապրենք։ Լավ, ստեղ արդեն ուրիշ թեմա է, եկեք հենց կոնկրետ հարցի վրայով։ Ձեռքը մեկնի, ինչ է նշանակում ձեռք։ Ձեռքը արարչագործության խորհրդապատկերն է, ըստ Աստվածաշնչի։ Ձեռքով արարչագործություն են անում։ Ադամը, երբ որ Աստծո խոսքին չհնազանդվեց, Աստված ասեց՝ մի գուցե ինքը իր արարչագործությունով կյանքի ծառիսն էլ ուտի։ Դրա համար կյանքի ծառը արգելեց Ադամից։ Արգելեց։ Եվ ովքեր էին արգելողները, բոցեղեն սուրը, քերոբեների եւ բոցեղեն սուրը դրեց կյանքի ծառը պաշտպանելու համար։ Բոցեղեն սուրը մենք գիտենք ամենքսել սիրելիներ,
Աստու խոսքն ասուրը, որ աստու խոսքը այն մարդիկ, ով աստու խոսքը չեն կատարում, չեն հնազանդում աստու խոսքին, Աստվածանից առնում են պատգամը, բայց չեն անում, մերժում են, ոնց որ Ադամը առավ Աստվածանից պատկերը, չուտեսես ծառից, բայց մերժելով աստուն, այսինքն մերժելով այդ պատգամին, աստու պատվիրանին, կերավ այդ ծառից։ Դրա համար էլ Աստված ասում է իր արարչագործություններով, որ չլինի թե ուտի, կյանքի ծառից ուտի։ Այսինքն, որն արարչագործությունը, որը կլներ ստեղ Ադամի արարչագործությունը, այսօր շատ մարդիկ կան։ Ես շատ ժամանակ, երբ որ խոսում եմ սիրելիներ, թվում է, թե ես դատում եմ այդ մարդկանց։ Ես իրականում Աստծո հոգին է դատում, ես չեմ դատում։ Այն մարդը, որ Աստծո պատվիրանը չի պահում, չի կատարում, կյանքի մեջ չի կարող մտնի։ Աստված արգելում է այդ մարդին։ Այսօր հավատացյալներ կան, որ Աստծո պատվիրանները մերժելով, մեղք գործելով, ուզում են իրանց արարչագործությունով կյանք մտնեն, հավիտենական կյանք ունենան։ Այսինքն խաղաղություն, ուրախություն ու բերկրություն ունենան։ Երկնքի արքայությունը ուզում են գտնել իրանց ներսում։ Բայց Աստված արգելում է իրանց։ Բոցեղեն սուրն է դնում, Աստծո խոսքը կարդում է, ասում է, որ դու մերժեցիր Աստծուն, Աստված էլ քեզ է մերժելու։ Զղջա դրա համար։ Զղջա քո արածի համար, որ բոցեղեն սուրը բացի քո ճանապարհը դեպի կյանքի ծառ։ Այսօր շատ-շատերի մոտ ինչի համար է փակ կյանքի ծառի ճանապարհը։ Ինչի համար է փակ, իրանք եկեղեցում են, բայց երբեմն Աստվածային աշխարհիկ մարդկանցից ոչ մի բանով չեն տարբերվում։ Որովհետև իրանք առաջինը մերժում են Աստծո խոսքը, երկրորդը ուզում են իրանց արարչագործությունով, իրանց ձեռը մեկնում են կյանքի ծառին անընդհատ։ Ինքնահնար կրոնքներ հանելով ուզում են կյանքի ծառիցը ուտել։ Ես եկեղեցի գնում եմ, 10-րդը տալիս եմ, ծոմը շաբաթը 2 անգամ պահում եմ, այս մեղավորի պես չեմ։ Սա ձեռը մեկնում կյանքի ծառից։ Հասկանում եք, բայց բոցեղեն սուրը փակ է իր դեմը, Աստված բոցեղեն սրով փակել է իր դեմը, որ Աստվածաշունչի ամեն բանը կարդալուց ինքը խշմտանք է ապրում, կյանքի մեջ չի մտնում, տխուր է միշտ ինքը։ Իր ներսով, իր հոգով, ինքը միշտ տխուր, միշտ խռով մեկի հետ վրեժխնդրության մեջ, կամ խռովության մեջ, կամ չարության մեջ, կամ ատելության մեջ, իր ներսում բոլոր դրանք չեն վերանում։ Հենց իմ միջի խռովությունը, իմ միջի ատելությունը, իմ միջի չարախոսությունը հենց վերացավ իմ միջից, բոցեղեն սուրը հեռու է այդում իմ դեմից, արդեն ես կյանքի ծառից կարամ ուտեմ։ Բայց Ադամը իր արարչագործությունն Աստված ասեց, հանկարծ չարարի ինքը իրանով նոր վարդապետություններ ու ձեռը գցի կյանքի ծառից ուտի։ Հասկանում եք, սիրելիներ, չէ՞, հասկացանք այս միտքը, որ իրոք կյանքի ծառից ուտելը, իրոք շատ մարդ ինքը իրանով է։ Ես շատերի հետ եմ խոսում, սիրելիներ, շատ տարբեր մարդկանց հետ եմ խոսում։ Այն մարդկանց հետ էլ, որ տելևիզորով եմ լսում, չեմ խոսում իրանց հետ, չեմ կարող հասնեմ իրանց, որ խոսամ, չկա ոչ մի կոնտակտ, որ ես իրանց հետ խոսամ, շատ եմ ուզում, բայց լսում եմ, շատ մարդկանց լսում եմ կարծությունները ինտերնետով, ես երբ որ լսում եմ, նորից եմ կրկնում, ես չեմ դատում, ուղղակի իրանց դատարկաբանությունները լսելով զարմանում եմ, լրիվ դատարկաբանությունները լսելով զարմանում եմ, մեկը խոսում է, Այս հովին չլսեք, հարց է տալի իրան, այս մարդուն կարելի է լսել ինտերնետով քարոզությունները, թե ոչ, այսօր գիտեք ամենքներ, որ տնային, այսինքն օնլայն պաշտամունքներ ալնում, ինտերնետով են բոլորը լսում, որտեղ չեն հավաքվում եկեղեցիներում, արգելված է, գիտեք այդ վիրուսի, չգիտեմ ինչի պատճառով, մի խոսքով, եւ այս հովին հարց են տալի, այս ինչ մարդուն կարելի է լսել, թե չէ քարոզները, այս հովը չէ, հանկարծ չլսեք դրան, հանկարծ չլսեք, դուք լսեք սրան, ինչ-որ անուններ է տալի քարոզիչների, բայց դրան չլսեք հանկարծ։ Ու հաջորդ հարցն են տալի այս եղբորը, ինչ-որ մի հատ հարց են տալի, այս եղբայրը չգիտեմ այդ մասին, չեմ կարող ասեմ ձեզ, այդ մասին բացված չի ինձ, դա երևի երկնքում կհասկանանք, Աստված բաց չի արել, անցնենք հաջորդ հարցին։ Հաջորդ հարցը, նորից այդ էլ ես չգիտեմ, մի խոսքով 10 հատ հարցից, մի 5 հատը, 6 հատը պատասխանեց ինքը։ Հերոստատիտողների հարցերից մի 6-7 հատ հարց լավ թող պատասխանեց, այդ 7 հարցն էլ ոչ ճիշտ։ Մարմնավոր քննություններով ձերք երկարացնելով, ինքը իրան հնարելով, արարչագործությունով, ինքը իրան արարում էր, պատասխան ու ասում էր, որ Աստծունը չի դա։
Դա աստվածային չի այդ պատասխանը։ Առաջագործության խորհրդապատկերն է ձեռքը երկարացնի ու կյանքի ծառայություն ուտի։ Մենք չմոռանանք հարցը սիրելիներ, որ ձեռքը շուտով ուրիշի վրա չդնես, որ մեղքերին հաղորդ չնես։ Մենք նախ քննում ենք, տեսնենք ինչ բանա ձեռքը, հետո մեղքը, հետո հաղորդ ելնելը, մանր այսպեսի քննենք, որ մեր մեջ տպվի, մեր մեջ պարզ դառնա էդի, որ մեր մեջ մարմին դառնա այս հասկացողությունը, որ մեր կյանքի մեջ արդեն մենք չմտածենք ոնց անենք, արդեն գիտենք, որ ոնց պետք է անենք։ Դրա համար ես մանր մեկնաբանում եմ սիրելիներ, նայեք, Ծննդոց 48-րդ գլուխ 17-ից 19-րդ խոսքերը կարդանք, նորից ամենքի շինության համար։ Եվ Հովսեփը տեսավ, որ հայրը իր աջ ձեռքը դրել է Եփրեմի գլխի վրա, իրեն դժվար եկավ, եւ իր հոր ձեռքը բռնեց, որ նրան Եփրեմի գլխի վրայից Մանասեի գլխի վրա քաշե։ Եվ Հովսեփին ասաց. այդպես չէ, հայր իմ, որովհետև անդրանիկը սա է, այս ձեռքը սրա գլխին դիր։ Եվ հայրը չուզեց, եւ ասաց. գիտեմ, ворցյակ իմ, գիտեմ, նա եկել ժողովուրդ եւ այլ։ Տեսեք, Հովսեփը երբ որ Հակոբը երբ որ ուզում էր օրհնել Հովսեփի որդիներին, Հակոբին ու Եփրեմին ու Մանասեին, երբ որ օգնում էր, այս ձեռքը Եփրեմի վրա դրեց, ձախը Մանասեի, ձեռքի հասկացողությունը, նայեք սիրելիներ, իմ այս ձեռքը արարչագործության նշան է, ձախն էլ արարչագործության նշան, բայց աչը աչ բաներ արարեմ, բարի բաներ արարեմ, իսկ ձախը կամակոր բաներ, սխալ բաներ, թերի բաներ, թույլ բաներ, վատ բաներ, սենց ասած։ Արարչագործություններ են, բայց աց ու ձախ հասկացողությունների մասին մենք խոսացել ենք, որ երկնքում Տիրոջ աջ կողմը կնստի, աջ կողմը կբազմի, որդին Քրիստոսը եղավ աջ կողմը բազմեց Տիրոջ, եւ այլ։ Գառներին այծերից կզատի, գառներին աջ կողմը, այծերին ձախ կողմը, եւ այլ։ Նայեք, աջ ու ձախ կողմերը մեզի հասկանալի է։ Հիմի ձեռքի արարչագործության։ Ես մի քիչ առաջ որ ասեցի մի եղբայր խաբելով ու ասում էր կայսրինն եմ տալի դա անցած հաղորդման ժամանակ։ Սա ձախ արարչագործություններ իրա, ձախ ձեռքն էր։ Աստվածաշնչից վերցրած խոսքը գիր էր օգտագործում որպես կամակորություն էր անը։ Ինքը գիտեր, որ լավ բան չի անը։ Մեն աղքատը Հայաստանից եկել աստ է, որ մի երկու կոպեկ փող աշխատի, տանի իր ընտանիքի խափում էր։ Ու ասում էր Աստվածաշնչի մեջ գրված է կայսրինը էդի խես խառնում նրա հետ։ Սա ձախն էր իրա, ձախ արարչագործություններ։ Իսկ աչը հենց արդարությունն էր, պետքա տար մի բան էլ ավել փող տար, որովհետև այդ գործից իրան շատ փող էր մնում։ Շատ եկամուտ էր մնում այդ աշխատանքից, որ ուրիշներին աշխատացնում էր, իրան էլ շատ էր մնում։ Բայց այս մարդը փողից գիտեք ամենքներ, որ կշտանալ չկա, չէր բավարարում ու սկսում էր այս բաներ անելը։ Մի խոսքով, հիմի տեսեք, Հովսեփը Հակոբին ասեց իր հորը. այս ձեռքը դիր Մանասեի վրա, ոչ թե դիր Եփրեմի վրա։ Սա անդրանիկն է։ Հակոբն ասեց ես գիտեմ։ Ինքն էլ ժողովուրդ կդառնա, բայց չի աչս պետք է դնեմ Եփրեմի վրա։ Տարբերությունը որն է, ինքներս մտածենք էլի մի քիչ։ Երբ որ ես ուզում եմ իմ որդուն օգնեմ, կամ եկեղեցու որ աղոթք ենք անում, ձեռք ենք դնում իրար, երկու ձեռքը չենք դնում աղոթքը։ Բայց տարբերություն կա Աստվածաշնչի մեջ, այս ձախ ձեռքերի տարբերություն կա, արարչագործությունների տարբերություն կա։ Լավ, հələ տեսնենք ինչի համար աչը դրեց, չէր ուզում Հակոբը որ աչը դներ Մանասեի վրա, այլ ուզում էր աչը դներ Եփրեմի վրա։ Ինչի համար։ Տեսեք, Եփրեմ բնագրով նշանակում է պտղաբեր, Մանասե մոռացնող։ Եփրեմ պտղաբեր, Հակոբը, գիտեք, խափող է նշանակում բնագրով, ապաշխարությունն է ինքը։ Հակոբը օրհնում էր թոռներին իրա, որ մտներ 12 ժողովուրդների սերունդի մեջ։ Ով կարդացել եք իմանա ինչի մասին եմ խոսում, Հակոբի երկու որդիները մտան 12 սերունդի մեջ, Հակոբի որդիների։ Մի խոսքով, Եփրեմ նշանակում է ավելացնել, պտղաբեր, պտուղ պետք է բերի։ Իսկ Մանասե նշանակում է մոռացնող։ Հովսեփը,
որ ինքը տանջվել էր, եղբայրների կողմից հալածվել էր, ծախվել էր Եգիպտոս, Եգիպտոսում ահագին չարչարանքներից հետո մի խոսքով Աստված ոտքի երբ որ հանեց Հովսեփին, այն ժամանակ Հովսեփը մոռացավ արդեն, երբ որ որդի ծնվեց իրան, անունը դրեց մոռացնող, այսինքն այդ չարչարանքները, հալածները մոռացավ, հալածանքները։ Այսօր ամեն մի հավատացյալ մենք պետք է մոռանանք սիրելիներ, Աստծո ճանապարհին, մեր ապաշխարության ճանապարհին հանդիպած մեծ փորձությունները, մենք պետք է մոռանանք։ Դա Աստծո կամքն է, որ մենք մոռանանք ամեն չարություն։ Մեր մեղքը, այսօր ես մի հատ մեղք եմ գործել, կամ մի տարի առաջ։ Մինչև այսօր անդադ հիշում եմ, ես մեղավոր եմ, ես չեմ փրկվի։ Այնինչ այդ մեղքի, իմ գործած մեղքի համար շատ անգամ ես զղջացել եմ, ապաշխարել եմ, ել չեմ անում այդ մեղքը, բայց անդադ սատանեն միտք է տալի։ Դու մի տարի առաջ այսիշ մեղքը գործեցիր, դու մեղավոր ես։ Դրա համար պետք է ես ունենամ պտուղ, որը կոչվում է մոռացնող, այսինքն ես պետք է մոռանամ դա իմ արածը։ Որտեւ Աստված ներել է, ել չկա, ինչի համար անդադ հիշեցնել տալի սատանան, ասենց ասած հակառակ միտքը, ինչի համար անդադ հիշեցնել տալի։ Դրա համար Հովսեփը, քանի որ մոռացել էր իր անցածը, արդեն ներել էր աղբերներին, ընդունեց բոլորին, մոռացնող դրեց իր որդու անունը։ Դրա համար ասեց, այս ձեռքդ հայր դիր մոռացնողի վրա, որ հավատացյալի կյանքում կարևորը մոռանալն է իր մեղքերը։ Հովսեփը այսպես էր ասում, իսկ Հակոբը ասեց ոչ, հավատացյալի կյանքում կարևորը, ամենակարևորը Եփրեմն է, որ պտղաբեր պետք է լինի։ Դրա համար ես իմ այս ձեռքը պտղաբերության վրա եմ դնում։ Ինքն էլ ժողովուրդ կլինի, ինքն էլ մեծ կլինի, ինքն էլ Աստված իրան էլ կօրհնի։ Մոռանալն էլ է պետք, կարևոր, անհրաժեշտ, բայց պտղաբերությունը աչքն ավելի շատ պետք է լինի։ Հասկացաք ես միտքը սիրելիներ։ Այս ձեռքը պտղաբերն է, հավատքի կյանքի մեջ պտուղ պետք է ունենաս դու։ Պտուղ պետք է ունենա, այսօր ես որ քարոզում եմ մի հոգի լսում է, չէ, իր մտքերը բացվում է, ինքը մոտենում է ասում, դա իմ պտուղն է, դա իմ ուրախությունն է։ Դա իմ ուրախությունն է, երբ որ երկնքի հրեշտակները գրված է ուրախանում են, ես իրանցից պակաս չեմ ուրախանում դրա համար։ Ես էլ եմ ուրախանում, որտեղ մի հրեշտակի դերում էլ ես եմ հանդիսանում այս պահի մեջ։ Դրա համար սիրելիներ, հավատքի կյանքի մեջ դուք հաստատ իմացեք, որ պտղաբերությունը եւ մոռանալը, զղջալ մոռանալը մեղքը, ամեն մի մեղքը, դա էլ է կարևոր, բայց պտղաբերությունը ավելի կարևոր է։ Ավելի կարևոր է Եփրեմը, որ դու պտղաբերել ես հավատքի կյանքի մեջ, որ պաշտամունքներին մասնատես, մեկի տկարությանը օգտակար ելնես, մի ընգածին ձեռքով բարձրացնես։ Ցեխի մեջ ընգածին ես մի հատ խոսք ունենք մենք, ցեխի մեջ ընգածին հանես, սա պտղաբերություն է, դա հոգևոր պտուղներ է։ Սա հավատացյալի արժանի պտուղներն է, սա Աստծուն հաճելի գործ է, հաճելի արարք է, հասկացեք, ավելի շատ։ Եվ այս ձեռքը արարչագործությունը Հակոբի Եփրեմի վրա եղավ, պտղաբերության վրա ելա, որտեղ եթե դու պտղաբերել ես, հաջողակ կլինես, այս ձեռքն է պտղաբերությունը։ Այս խորհրդապատկերն է, մենք նորից ենք խոսում ձեռքի մասին, որ ձեռքը ուրիշի վրա չտնես շուտով։ Տեսեք, կարդանք Զաքարիա 2-րդ գլուխ 6-րդ խոսքը, ամեքի շինության համար, տես։ Այ, էլ փախեք հուսիսի երկրիցը, ասում է Տերը, որտև երկնքի 4 հողմերին պես ցրել եմ ձեզ, ասում է Տերը, այ Սիոն, ազատիր քեզ, որ բնակվում ես Բաբելոնի աղջկա մոտ։ Փախեք հուսիսի երկրիցը, տեսեք, այս մտքի վրա ասեմ, էլի տեսեք, եթե ձեռքս իմ արարչագործության նշանն է հանդիսանում, արարչագործության, ստեղ Տիմոթեոսի թղթերի մեջ առաքյալն ասում է, որ ձեռքդ ուրիշի վրա մի դիր, որ հաղորդ չլնես, ով այդ ուրիշը, ստեղ Զաքարիա մարգարեության մեջ լրաստում է կարծես, ոչ թե լրաստում է, այլ նույն միտքը կրկնում է, ասում է հոգով բաց անում, որ դուրս արի այդ երկրից, հուսիսի երկրից, այսինքն սառը երկրից, հուսիսի երկրից դուրս արի, ձեռդ մի դիր հուսիսի երկրի վրա, որ մեղքերին մասնակից չլնես։ Կարեք ես կարդամ մի անգամից հայտնության 18-րդ գլուխ 4-րդ խոսքն էլ, որ համարյա նույն խոսքերն են սրա հետ, ու անցնենք ամբողջ մեկնությանը։ Եվ մի ուրիշ ձայն լսեցի երկնքիցը, որ ասում էր. դուրս եկեք,
դրանից, ով իմ ժողովուրդ, որ մասնակից չլնեք նրա մեղքերին, եւ որ դրա պատուհասիցը չընդունեք։ Սա Բաբելոնի մասին է խոսում սիրելիներ։ Աստված ասում, որ դուրս եկեք այդ երկրից, Բաբելոնի երկրից, որ իրանց մեղքերին մասնակից չլնեք։ Զաքարիա մարգարեության մեջ ասեց, որ դուրս եկեք այդ հուսիսի երկրիցը, որպեսզի մեղքերին մասնակից չլնեք։ Ինչ է նշանակում սրա հոգևոր խորհուրդը, հոգևոր մեկնությունը սիրելիներ։ Տեսեք, երբ որ ես ձեռքս դնում եմ մի սառը անձնավորության վրա, հուսիս սառը հասկացողությունն է, որ ասում չի ճանաչում։ Ոմանք ասում են դա Ռուսաստանն է, պետք է գրավի, ավիրի, ջարդի, մարմնավոր մեկնություններ են անում սրանք։ Բոլորը մարմնավոր ստից մեկնություններ է, սիրելիներ, մի մոլորվեք այդ վարդապետությունների հետևից, մի լսեք, մի սպասեք, որ հեսա Ռուսաստանը լինի, հավատացյալներին, չգիտեմ, Ռուսաստանի մեջ էլ լիքը հավատացյալներ կան։ Հենց այդ սառը երկրի մեջ էլ լիքը հավատացյալներ կան։ Բայց Աստվածաշունչն ասում է, որ ոչ, հոգևոր ձևով ասում է, սառը տեղում ոչ մի հավատացյալ թող չմնա, բոլորդ էլ դուրս եկեք։ Եթե ես տեսնում եմ մի մարդը, սառն է ինքը, ասու հանդեպ, սառն է, անտերբրյա, ծիծաղում է, հայհոյում է ասում, հակառակը ասում, սենց ասած, լրիվ։ Դուրս արի, մի շփվի, մի հարաբերվի իր հետ։ Եթե հարաբերվեցիր, մտար, շփվեցիր, գործ արեցիր իր հետ, իր գործերին, իր մեղքերին հաղորդ ես ելնելու։ Իր գործերին հաղորդակից ես ելնելու։ Այսօր ստեղ Մոսկվայում սիրելիներ մի հատ մարդ կա, մի եղբայր կա հոգևոր, որ ես իր հետ չեմ կարեմ շփվեմ։ Ես անհավատ մարդու հետ, լրիվ անհավատ, որ ասում չի ընդունեմ, ավելի հաճելի, ավելի սիրով եմ խոսում հոգևոր թեմայով։ Ինքը սենց ականջները բանարած լսում է, հարցեր է տալի, որը ես որ ինքը ընդունում է իմ ասածը, հա ասում է, հա ճիշտ ես ասում, շատ խորը բաներ ես ասում, որը որ հանկարծ չի ընդունում, ասում է, քան բաներ ես ասում, այդ ինչ, յանեմ ինչ, չեմ կարում հասկանամ։ Կներես, բայց չեմ կարում հասկանամ։ Մենք իրար լեզու հասկանում ենք ստեղ, բայց մի հատ ուրիշ հավատացյալ կա, չենք կարում հասկանանք, երկուս էլ հավատացյալ ենք, չենք կարում հասկանալ։ Այս հավատացյալը ոնց որ սառը, ես օրինակ եմ բերում փոխաբերական իմաստով, սառը երկրի մարդ է։ Ու ես իր հետ ամեն խոսալուց զգում եմ, նեղվում եմ։ Մի 5-10 րոպե զրույց անելուց հետո ես նեղված գալիս եմ տուն, տանջվում եմ ես իմ մեջ, ու ես ոնց որ ես չեմ ուզում շփվեմ այս մարդու հետ, չեմ ուզում, մեղքերին իր մասնակից եմ մնում։ Արդյոք եք սիրելիներ, ինչ ասա նշանակում։ Դուրս եկեք այդ սառը երկրից, որ իր մեղքերին մասնակից չլնեք։ Դուրս արեք Բաբելոնից, որ մասնակից չլնեք, հայտության մեջ էլ ասեց։ Բաբելոնն էլ խառնա, շփոթ խառնակիչ խորհրդապատկերն է, որը մարդու ուղեղի մեջ խառը բաներ կան, հասկացողություններ կան։ Խառն են, մի քիչ առաջ նորից հիշեցինք, որ կառույցին չի հասնում Բաբելոնը անցած հաղորդման ժամանակ։ Կառույցին Բաբելոնը չի հասնում, երբ որ իմ մտքի մեջ կա, որ Պետրոսին ասեց Հիսուսը, ում որ կապես երկրի վրա կապված լինի, ում որ արձակես երկնքում արձակված կլինի, ում որ երկրի վրա կապես երկնքում արձակված կլինի։ Ասում եմ եղբայր, այդպես բան չկա Աստվածաշնչի մեջ գրված, ում, այլ գրված է ինչ որ կապես, վիճում եմ կրվում, ասում եմ ավելի լավ չի, բացի մի այ ես ինձանից չեմ ասում, քո կարծիքով ես ինձանից եմ ասում, այսքան տարիներ եղբայրներն են ասում, դուք այնում, հալավ դրա փոխարեն արի կարդանք էլի, քեզ քո մոտ հետաքրքրություն չի առաջանում, որ ես ասում եմ ուրեմն մի բան կա։ Բացեք նայենք, եթե կլինի ում որ կապես, վայ, դուք ասես տեսար, որ դու ճիշտ չես։ Խաղաղ էլի, խաղաղ զրույց անենք։ Չէ, վիճվեց, ու ոչ կարդաց, ոչ էլ ընդունեց այդ ասածս։ Ու իմ մեջ էս խռովությունը գալի, անկախ քո կազմից։ Սա այն կայսերն է, որ խռովում է, հասկանում եք, մարդու ներսի հասկացողությունը, ոնց որ քանի որ միաբանության վրա չի խռովում է, խառնում է իրար։ Եվ անցավ մի որոշ ժամանակ, նորից ես հանդիպեցի այդ եղբորը, սս կամաց հիմա ինչ ասում Աստված, որ ում որ կապես երկրի վրա, գնաց է տունը կարդացել էր այդ մասը, ու տեսել էր, որ ում որ կապես, ոչ թե ինչ որ կապես։ Բայց ինչ է ուզում ասի ում, այդ ումը ով է որ։ Ումը պետք է կապի, հողաթորին բանին չի կապի, ծիծաղալով ձեռանելով սս խոսում է։ Ասեցի չէ, նկատի ունի Աստված, ոչ թե նկատի ունի հենց կոնկրետ հոգևոր ասում է, որ մեղքերին, ինչ մեղք որ կապես, կապված է երկնքում։ Դավիթը անառակության մեղքը կապել էր երկրի վրա եւ կապված էր երկնքում էդի։
իր մեջ կապել էր անառակությունը, ինքը չէր ընդունում անառակությունը ու երկնքում կապված էր, բայց ինքը քանի որ ընկավ անառակության մեղքի մեջ, ամենքս էլ գիտենք այդ պատմությունը Բերսաբեի հետ, երբ որ ընկավ այդ անառակության մեջ, երկնքում կապված էր այդ մեղքը։ Այսինքն Դավիթը չհասկանալով, Դավիթը ակամա, չգիտեմ ինչ պատճառով, սա ասու գործն է, սա ասու անսահման սիրո արտահայտությունն է, Դավիթի դատաստանը, սենց ասած։ Եվ Դավիթի մեղքը մեղք չհամարվեց, որտեղ Աստվածաշնչի մեջ գրված է անառակների, պոռնիկների տեղը կրակով լիշն է, բայց Դավիթը ներվեց։ Նույն մեղքը գործել էր, բայց ներվեց։ Ու Հավիտյան իր աթոռը ասեց, պիտի անշարժ մնա։ Եհովա Աստվածն ասեց, Դավիթի աթոռը։ Ուրեմն ի՞նչ է նշանակում, ում որ կապեց, ինչ որ կապեց, sense գլուխը sense արես, մտքն քո հետ համաձայն չեմ, բայց մտքերի մեջ ընկավ, ինչ որ մի բան եկավ, էլի հասկացա։ Ու ես չշարունակեցի իր հետ խոսելը։ Այսինքն ես տեղից չտվեցի, ինքը որ կհարցնի մի բան, ես կպատասխանեմ, չէ, ինչի համար, սառը երկիր է, Բաբելոն է ինքը։ Չեմ ուզում ձեռս դնեմ իր վրա, որ մեղքերին հաղորդ չլնեմ։ Հենց ձեռս դրեի վրա իր խոսացինք, բան խառնվում է իմ ներսը։ Ես իր մեղքերին հաղորդը մլնում, գիտեք որն է այս խորհրդապատկերն։ Իմ մեջ բարկություն է գալի։ Բարկությունը մեղավորի հատկությունն է, սատանայի հատկությունն է, բայց իմ մեջ առաջանում է այդ բարկությունը, պատճառ է դառնում ինքը այդ բարկության։ Իմ մեջ հակառակության միտքը դուրս գալի, արա թողեմ այդ համ ինչ եմ ես զրուցանում սրա հետ, մեկը բան չի հասկանում։ Դա էլ է հակառակ միտք, ասուն հակառակ միտք։ Հասկանում եք իր մեղքերին, որը այդ մեղքերի իր մեջ կա, հաղորդել է ես արդեն։ Արդեն փոխանցեց ինձի բարկություն, խռովություն, նեղություն եւ այլ։ Դրա համար որպեսի հերրու փախնի այդ մեղքերի ինձնից, հաղորդ չլնեմ ես իրան, ձեռքս չեմ դնում իր վրան։ Իր հետ կխոսամ, զրույց կանեմ, ջանխուր բան կասենք, մեր հայկական լեզվով ասած, ամեն ինչ կանենք, բայց հոգեվոր ես իր հետ ձեռքս չեմ դնում իր վրա։ Արարչագործությունս չեմ դնում իր վրա, որովհետեւ ինքը Բաբելոնն է, ինքը մեկ է, ես հաղորդ եմ ելնելու իր մեղքերին, ինքը սառն է։ Ես չեմ կարա։ Չի, Աստված Քրիստոսն ասեց, եթե հայրը չձգի ինձի, ոչ մեկ չի կարա գա ինձի։ Հայրը պետքա ձեզի ձգի դեպի ինձ, որ գաք ինձի։ Եթե ոչ մեկը չի կա։ Ու ես պարզ տեսնում եմ ինքը կամ Բաբելոնը կամ հյուսիսային երկիրը, սառը երկիրը, հայրն էլ այդ պահին չի ձգը։ Ուրեմն այդ իրավիճակը հայրը ստեղծում է իմ համար, որ տենա ես ոնց կվերաբերվեմ։ Ես սիրով կոնկրետ կպատասխանեմ իրան, այն ժամանակ, երբ որ ինքը ինձի հարցնի, իսկ երբ որ ինձի չի հարցնում, ես լուռ եմ մնում։ Խոսում ենք աշխարհի թեմաներով, ընտանեկան թեմաներով ու վերջացնում գնում ենք։ Ես ձեռքս չեմ դնում այդ մարդու վրա, այլապես իր մեղքերին հաղորդ կլեմ։ Սիրելի հարցնող, ես էլ այս հարցի պատասխանը։ Կան մեր մեջ մարդիկ, որ վիճելու համար, ասենց ասած խելքները իրանցը չի, այսինքն սիրում են վիճվել, սիրում են հակառակվել։ Առանց մի բանը իմանալու, առանց մի բանը հաստատ հասկանալու, վիճում են ու կռվում են, իրանց արդարացնում են, առաջ են տանում։ Պողոս Արաքյալն ասում է, խոսում են այն, ինչ որ չգիտեն, պնդում են այն, ինչ որ չեն հասկանում։ Հասկացեք, այս բանը կատարվում է մեր համար, եւ այդ անողները Պողոս Արաքյալն ասում է, որ ովքեր են։ Մի խոսքով, սիրելի քուրիս եւ եղբայրս, ձեր կյանքում էլ կլինեն անպայման Բաբելոնի կամ սառը երկրի մարդիկ, թեկուզ հավատացյալ, թեկուզ անհավատ, դա կապ չունի։ Որ դու տեսնում ես իր հետ խոսում ես, խռովություն է գալի քո վրա, ջղայնանում ես, մի անգամ եղել է իմ հետ, ես խոսացել եմ տես մեկի հետ, բարկություն է եկել իմ վրա, խաղաղությունս լրիվ ընկել է, եկա տունը փոխանցվեց այդ իմը իմ ընտանիքի վրա։ Կինը զարմացած ասում է, ինչ ա եղել քեզի, ինչ եղավ որ տես բարկացար։ Ես հասկացա, որ իր մասնակից եմ եղել իր մեղքերի, ասենց ասած։ Որտեղ 2 ժամ ես ուզում էի իրան դարձի բերեի, ուզում էի ինչ-որ մի բան ասեի, որ ինքը փոխվեր։ Համար Աստված ասում է, ձեռդ մի դիր։ Ձեռքդ մի դիր ուրիշի վրա, ուրիշ է ինքը, հասկանում եք, ուրիշ հասկացողությունը գիտեք որն է, որ քորը չի, ձերը չի, ասունը չի, ուրիշ է։ Ուրիշի վրա ձեռդ մի դիր, ինքը սառն է, ինքը Բաբելոնն է, իր վրա ձեռդ մի դիր։ Իսկ Բաբելոնն ու սառը ասու հետ Աստված հարավ, Աստված տակ է, արևելք է Աստված։ Արևելքում է դրախտ սարքի Աստված, եւ այլ խորությունները շատ են Աստվածաշնչի միջի։ Այսքանը սիրելի քուրիս եւ եղբայրը, սիրելի հարցնող, այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված, զգուշություն, իմաստություն ամենակարևոր քայլն աշխարհի մեջ։ Այս մութ ու խավար երկրի վրա, այս խառնաշփոթ ձուլարանի մեջ իմաստությունն է, որ դուրս կհանի։ Իմաստության առաջը անհնարին բան չկա, անպատասխան հարց չկա իմաստության առաջը։ Իսկ Բաբելոնյան վիճակի մարդկանց մոտ
տգետ մարդկանց մոտ ամեն բանն էլ հարցավ, այ ոնց, վայ, всё էլ չէ լավ, հիասթափություն, խռովություն, սառնություն, մեղք եւ այլ։ Ունեցեք իմաստություն։ Սիրեք իմաստությունը։ Աստված առատապես կտա իմաստությունը, ես ձեզ չեմ ասում 10-15 տարի գնացեք ինստիտուտներ, մի քանի սովորեք տեխնիկումներ, որ իմաստություն ձեռք բերեք, ոչ։ Հենց հիմի խնդրա Աստվածանից Աստված կտա քեզ։ Իսկ եթե ես ասեմ, ոչ, եղբայրս, ինչ իմաստուն է, այ եղբայր ջան, դու ասա նշանակում այս Աստծո իմաստությանը մերժեցի, եղբորը լսեցի, դրա համար իմաստությունից զուրկ եմ ես մնում։ Իսկ եթե եղբորս լսեմ, Աստծուց էլ խնդրեմ իմաստություն, որ հասկացա եղբորս ասածը ինձի, այն ժամանակ Աստված կտա ինձ իմաստություն։ Այսքանը բոլորի շինության համար, աղոթում եմ ձեր համար, ձեր հոգևոր աճի համար, ձեր հոգևոր զորանալու համար։ Թող Տերը փառավորվի, ամեն։